ձեզ։ Ինչ, պարոն Ջոմարտյան, ինչ որ հրահանգ ստացել եք ակցիայի հետ կապված։ Մեր հրահանգ տվողը պարոն գեներալն է, իրան ինձ թվում է մոտեցաք դուք, ինչ էլ պատասխանեց ձեզ, այդքանն է, ուրիշ բան չեմ կարող ասել։ Չէ, դուք կարող եք ասել, ձեզ տրվել է հրահանգ, թե չի տրվել։ Ինչն է նպատակը, որ պարոն գեներալին մոտեցաք, հարց տվեցիք, պարոն գեներալը պատասխանեց ինչ որ ձեզ, ես ինչ ասեմ։ Տեղը պատասխանեց, դուք պետք է ձեր տեղը։ Մեզ, ինչ ասեմ, ամեն ինչը օրենքով, կարգադրությունով, հա, ես մի հատ տեղ եմ իջնում։ Ահա, օրենքով, կարգադրությունով։ Հա, մենք ծառայող ենք։ Հիմա ծառայություն եկել ենք, ուրիշ ինչ ասեմ ձեզ։ Ես իմ օրինակ ինչ եմ անում, որ դուք ասեք կարգադրություն ստացել եք։ Դուք բազմիցս աչքի եք Կարգադրություն եմ ստացել, ստե կանգնելու։ նկատմամբ կոշտ վարվելակերպով, ինչպես եք նրանց բերման ենթարկում։ Դուք ես սուր հարցերով։ Խուսափում եք։ Դե մարդկանց միտքն է, կարծիքն է, ասում են, ես ինչ ասեմ։ Լավ, կներեք, ես Ջոմարտյան, ձեզ ուղղակի նոր եմ տեսնում, քաղաքապետը ձեզ պարգևատրել էր, ինչի Լավ համար արել։ Քաղաքապետին հարցրեք։ Լավ, ժողովուրդ, նորմալ է ամեն ինչ, բարի աշխատանք ձեզ։